ինչ գործընթաց է սպասվում մոտակա օրին կիրանցում։ Տեսեք, կիրանցում հետևյալն է սպասվում, մենք այս ընթացքում կիրանցի ներկայացուցիչների հետ առնվազն 4 հանդիպում ունեցել են եւ հետևյալը կա։ Սահմանազատման կիրանցի հատվածում մենք ունենք, եթե չեմ սխալվում, սահմանազատման ենթակա 11 կետ։ 11 կետ, այսինքն սահմանազատման այդ 11 կետերի հատվածույի մի հսկա մասում կիրանցի ժողովուրդն էլ չեն վիճարկում այդ սահմանը։ Մենք առաջիկա օրերին կփորձենք, կսկսենք այն հատվածի սահմանազատումը, որը չի վիճարկվում այդ թվում կիրանցի ժողովրդի կողմից, իսկ այն մյուս 3 կետերի շուրջ մենք լուծումներ կփնտրենք, եւ նաեւ հիմա ճիշտ ասած ես չեմ ուզում շատ աշխատանքային ինֆորմացիա բացել, այդ թվում սեփականության վկայագրերը, այդ թվում մնացած այլ փաստաթղթեր, որոնց մի մասը գաղտնիության եւ հուշ գաղտնիության եւ նույնիսկ հատուկ կարեւորության գրիֆի ներքո են, ուսումնասիրում ենք, եւ բնականաբար մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի մեր բնակիչների շահերը պահպանենք, պաշտպանենք, նրանց լսենք, նրանց լսածը փորձենք իրագործել, իրականացնել, բայց ես էլի ուզում եմ մի հանգամանքի վրա մեր բոլորի ուշադրությունը հրավիրել, որի մասին խոսեցի մեր կարծեմ առաջին հարցին ի պատասխան։ Մենք հիմա գիրանցի սահմանը չէ, որ սահմանազատում ենք։ Մենք հիմա սահմանազատում ենք Հայաստանի Հանրապետության սահմանը։ Գիրանցը սահման չունի։ Գիրանցը սահման ունի այնքանով, որքանով ոչ ոսկե պարը, ոչ էլ առանձին վերս, որքանով սահմանամերձ սահմանապահ գյուղ է։ Բայց մենք որևէ տեղում սահմանազատում իրականացնելով պետք է ներդնենք այնպիսի բանաձև, որը հանկարծ այլ տարածքներում եւ ոչ միայն ոչ թե մետրերով, այլ կիլոմետրերով չան նյութականացնի Հայաստանի Հանրապետության պետական սահմանը։ Կարողացա՞ միտքը ասել, թե ինչի մասին է խոսքը, որովհետև այդտեղ կան շատ նյուանսներ, շատ բարդություններ, եթե ուշադիր լինեք հրապարակային հայտարարություններում էլ այդ բարդությունների եւ նյուանսների մասին կիմանաք։ Բայց ես ասում եմ, այս հանգամանքի վրա մեր ուշադրությունը հրավիրենք։ Այո, իհարկե գիրանցի ամեն բնակչի շահը մեր ուշադրության կենտրոնում է, եւ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի նրանցից յուրաքանչյուրի իրավունքները, արժանապատվությունը, անվտանգությունը պաշտպանենք, բայց ելի ուզում եմ ընդգծել, որ մենք հիմա սահմանազատում ենք Հայաստանի Հանրապետության սահմանը։ Սահմանը, եւ մենք, տեսեք, այդ սկզբից դրանից գնաց, չէ՞, տեսեք, բանավեճը դրա մեջ էր։ Մենք հիմա փաթեթով ենք անում, թե ընդհանրապես կտորներ ենք անում։ Մենք այս կտորներով ստեղծում ենք փաթեթի բանաձևը։ Եվ այդ բանաձևը այն ամենակարևոր ձեռքբերումն է, որը Հայաստանը եւ Ադրբեջանը իրար հետ այդ ձեռքբերումը ունեցել են, դա նույնքան ձեռքբերում է Հայաստանի համար, ինչքան ձեռքբերում է Ադրբեջանի համար եւ հակառակը։ Եվ այդ ձեռքբերումը պետք է պահպանեն, որովհետեւ այդ ձեռքբերումը փոխադարձաբար այդ երկրների անկախության ինքնիշխանության շատ կարևոր անկյունաքար է, եւ բայց տեսեք, ես ասում եմ անկյունաքար։ Այնորն էլ ասցի, ով որ շինարարությունից շատ թե քիչ գիտի, որ անկյունաքարը ոչ թե ամբողջն է, այլ անկյունաքարը սկզբից շինարարություն անելիս անկյունաքարերը դնում են, եւ դրանց շուրջ սկսում է կառուցումը։ Այս անկյունաքարերը դրված են, դրվում են, եւ պետք է դնել այդ անկյունաքարերը եւ շարունակել կառուցումը։ Եվ ելի եմ ասում, կիրանցում տեղի կունենա հետեւյալը։ Այն հատվածները, որոնք վիճարկման ենթակա չեն, այդ թվում գիրանցի մեր սիրելի քույրերի եւ եղբայրների կողմից, մենք այդ հատվածում կսկսենք սահմանազատման աշխատանքները, իսկ այն 3 կետերը, 3-4 կետերը, որոնց հետ կապված բանավեճ կա, այդ 4 կետերի շուրջ աշխատանքը կշարունակենք, միչեվ գանք ինչ որ մի հայտարարի եւ կարողանանք սեղանին դնել համոզիչ փաստարկներ, որոնք կընդունվեն որպես ճշմարտություն։